Միջադեպ է տեղի ունեցել, մանրամասներին քիչ ավելի ուշ մենք ծանոթացնենք։ Ստուգումներն իրականացվում, տեղի ունեցել միջադեպ մի խումբ անձանց մասնակցությամբ, պարզաբանումները ներկայումս իրականացվում են, պարզում ենք, թե ով է իրականում հանդիսանում, նույնականացնում ենք իրականացնում, որի արդյունքների մասին անպայման տեղեկացնենք։ Միջադեպը ինչպես է եղել, որին արձագանքել է ոստիկանությունը և ներկայումս կրկնում եմ, իրականացվում են տվյալ անձանց նույնականացման ուղղությամբ անպատասխան աշխատանքներ և արդյունքները առավել մանրամասն կներկայացնենք հանրությանը։ Պատերազմի մասնակից տղաներ են երկել, փորձել են կռվելու ասնորակին տղամարդը անընդհատ փորձել են հրահրել, բայց ոչ մի պարագայում ոստիկանները չեն խառնվել ու ասել են, որ սպասում են։ Դուք հիմա ներկայացնում եք ինչ-որ անհայտ աղբյուրից կամ ականատեսի որևէ մեկնաբանություն կամ պարզաբանում, իսկ ես ասում եմ, որ բոլոր հանգամանքները կպարզենք և կներկայացնենք։ Նույնականացնում ենք հիմա։ Շատ լավ է, մենք իրականացնենք բոլոր են գործողությունները, որոնք որ անհրաժեշտ են, որից հետո արդեն կներկայացնենք մանրամասները։ Չեմ կարող այս պահին ասել, որովհետև ըստ էության որոշ երկրների անձնագրերում չի նշվում տվյալ անձի ազգային պատկանելությունը։ Պարզում ենք այս պահին, միջադեպը տեղի է ունեցել ընդամենը ժամեր առաջ, թույլ տվեք վերջացնենք բոլոր ստուգումները, որից հետո մանրամասն ներկայացնենք։ Մարդիկ ասում են, անհանգստություն ունեն, ասում են, որ եթե հայ քաղաքացիներ ունեին, հայ տղաներ ունեին, միանգամից կճանաչեն, որ դա չէին թողնի։ Հիմա այս դեպքում կրկին դուք հղում եք անում անհայ ցակման աղբյուրների, որ ասում են, որ հայլի, ով էր ասում, ինչի համար պետք է ոստիկանությունը բերի հայ քաղաքացուն և բաց չթողնի։ Ոչ, ես մտավախություն ունեմ, որ տվյալ մոտեցումները, որոնք որ ներկայացվում են այ հայ քաղաքացիներ, չի կարելի նման բաներ ասել։ Տեսեք, մտավախություններ կան, բնականաբար, սակայն պետք է առավել համակողմանի միջոցառումներ ձեռնարկվեն։ Այսինքն, եթե մտավախություն ունենք, այսինքն պետք է այդ անձիկ պահվեն անընդմեջ, կալանքի տակ կամ անազատության մեջ, իհարկե ոչ, եթե չկան իրավական հիմքեր, այդ անձիկ պետք է ազատ արձակվեն անհապաղ։ Հետևաբար այլ միջոցառումներ, այլ մոտեցումներ են պետք, որոնք մշակում են ուսումնասիրում։ Շնորհակալ եմ։